Ինչպես եք վերաբերում այդ տեխնատությանը եւ արդյոք կսատարի Հայաստան խմբակցությունը նրան Հայաստան խմբակցությունը impeachment-ի մասին կարծիք հայտնել է, որևէ անհատակրթ, որևէ անձանց մասին հողում չի եղել, որ Հերմինեն լինի լավ չի, լավ է, Մարինեն լինի վատ է, բանը չկա դրա համար եմ ասում։ Լավ կքննարկենք, կարծիքը կհայտնենք։ Այսինքն վերջին նման կարծում, որ Նիկոլ Փաշինյանին հեռացնելու հիմքեր չկա։ Նիկոլ Փաշինյանին հեռացնելու բոլոր լեգիտիմ հիմքերը կան, Սեյան Օհանյանի ասածը, այն էր, որ այսօր հիմքը եւ հավաքել 54 падգամավոր իրատեսական չի։ Շնորհակալություն տանում ենք։ Նաև պետք է քննարկենք, թե նախաձեռնության հեղինակները ինչ աշխատանք են տանում։ Պարոն Խաչատյան, այսինքն այդ նախաձեռնությանը աջակցելու համար ձեզ համար, նկատի ունեմ ձեր ֆրակցիայի համար, շարունակում է կարևոր մնալ այն հարցը, թե արդյոք 34, 30, այս դեպքում 36 էլ չի, արդեն Աղազարյանը ասաց, որ իրանք չեն սատարելու, այսինքն 34 ու պլյուս այն ձայները, որ բավարար կլինի, այս հարցը շարունակում է մնալ արդիական այդ սատարմանը մասնակցելու կամ մաս կազմելու համար։ Մենք ասում ենք, որպեսզի process-ը գնա, լավ, ինքը պետք է սկսի եւ որոշակի ողջամիտ տևողություն ունենա։ Ավելի վերջնական կարծիք կլինի, երբ լինի ֆրակցիայի հայտարարություն։ Իսկ կոնկրետ անձի որակների Կոնկրետ անձի որակների մասին չենք ասել, չէ՞ մենք երբ հայտարարությունը տարածեցինք impeachment-ի գործընթացի մասին, չենք ասել որևէ անձի մասին, որևէ պահանջներ չի ներկայացել, որ ասենք այս մարդը պահանջներին բավարարում, այս մարդը պահանջներին չի բավարարում, այսինքն դա եղել է ունիվերսալ հայտարարություն։ Իսկ քանի որ այս դեպքում արդեն կոնկրետ տեխնացու կա, դուք նրա Կրկնում եմ, թե հայտարարությունը մեր հայտարարությունը, որը տեղել է տեքստը, տեխնացուի վերաբերյալ որևէ չափորոշիչ չի պահանջել, այսինքն ունիվերսալ է։ Լավ, այսինքն Էլի եմ կրկնում, Դավիթ Համբարձումյանին դες կարող է մի անգամ փողոցում բարևած լինել։ Դա է խնդիրը։ Դու կարծիք ես ինձնից ուզում Դուք ինձնից կարծիք եք ասեմ, ասեմ ես այս մարդուն մասին այսօր կարծիք չեմ կարող ասեմ, անձամբ չեմ հայտարարությունից հետո քննարկում չի եղել թիմում։ Չէ դեռ, որովհետև հայտարարությունը եղել է շաբաթ կեսօրին։ Որոշում երբ կլինի հստակ։ Չեմ կարող ասեմ, բայց ողջամիտ ժամկետներ են։ Պարոն Խաչատյան, առաջ այս հայտարարությունից հետո ինչ որ տարբերելի այսպես շրջանակներ հնչում են կարծիքներ, որ այս քայլով Սերժ Սարգսյանը օրինակ ցույց տվեց, որ փորձում է իր աջակցությունը այս տեխնատության առաջադրումով։ Դե հանրապետական կուսակցության տեխնացում, Մենք մնում ենք նույն հայտարարության մեր շրջանակներում, լավ, եթե գործընթացը չգնա այնպես, ինչպես նախաձեռնողները ենթադրում են, դրանից շահեկան վիճակում կհայտնվի բացառապես Նիկոլ Փաշինյան։ Եվ եթե այս թեման հարց չկա կաթողիկոսի մասին Պարոն Խաչատրյան, բայց ամեն դեպքում քննադատում են ձեզ, ասում են, որ դուք փոխանակ նկատի ունեմ ձեզ հենց խմբակցությանը, ասում են, որ եթե ցանկություն ունեք Փաշինյանին հեռացնելու, ապա դուք ոչ թե պայման կդնեիք, որ գնացեք երկու պատգամավոր բերեք եւ 6-ն էլ դուք եղեք, որ մենք մեր 28 ձայները տանք, այլ կհամաձայնվեիք, որպեսզի միասին աշխատանք տանեիք այդ երկու պատգամավորի հետ կապված։ Իսկ դուք Լսեք, այդ քննադատողներին, հիմա մի հատ հարց տամ, չգիտեմ ովքեր են քննադատում։ Դաշնակցությունը դեռևս 2019 թվականին մայիսին, երբ մեր հանրության համար վերևն աստված ներքևը Փաշինյան, միակ քաղաքական ուժն էինք, որ Փաշինյանին քննադատությամբ եւ հակափաշինյանական հանրահավաք արեցին։ Մասնակիցները մենք էինք, խոսողները մենք էինք։ Հիմա ասել դուք չեք մասնակցում առնվազն անբարոյականությունը։ Մյուսը 20 թվականին հայնիկի փրկության շարժումը, ովքեր էին շարժիչ ուժերը։ Մենք ենք, չէ, ձերբակալվել, մերոնց նկատմամբ մենք քրեական եւ վարչական գործեր հարուցվել, մերոնց նկատմամբ բռնի ուժ կիրառվել, մերոնց նկատմամբ քրեական հոդվածներ։ Մենք ենք այսօր այստեղ պայքարում, էլի որ ասում են, տեսեք, տնտեսությունը աճում է, այդ քննադատողները ինչ են անում։ Ասում են, եթե չուզենայիք, եթե ուզենայիք, եթե չեք ուզում եւ այլն։ Գիտես քեֆանողին քեֆ չի պակսի, քննադատողի համար էլ գիտես ինչ ասես կարող է անել։ Եթե նախկինում կարծել եք, որ impeachment-ը ճիշտ գործընթաց է, հիմա ինչու չեք ուզում, որ այս գործընթացը Դա impeachment-ը, պաշտոն, տեսեք, տարբեր բաներ եք ասում, impeachment-ը ինքը ունի որոշակի, խիստ որոշակի նախապայմաններ։ Այն գործընթացը, որի մասին որ խոսում ենք։ Այսինքն 54 ՔՊԱ-ական падգամավոր, ներողություն, լավ,
ասկան 54 падգամավորներից, որովհետև 4 անկախ падգամավոր կա, չգիտեմ ոնց իրանք քվեարկեն, պատիվ ունեմը, օքեյ, հիմա ասեցին, վաղ կարող ուրիշ բան ասել։ 6 հոգի պատիվ ունեմը, 28 հոգի Հայաստան դաշինքը, 34 են, 20 падգամավոր պակասում է։ Այսինքն 16-ից 20 ԿՊԱ-կան պետք է տեխնացիայի օգտին քվեարկի։ Ես այսօր հունիսի 9-ին դա ռեալ չեմ համարում։ Բայց որ ասացիք վերևաստված ներքև Նիկոլ, Այն ժամանակ 19 թիվ հանրության համար։ Պուտիններ այդ արանքում դաշնակցությունն էր պաշտոններից օգտվում։ Շատ լավ, հետո եւ ինչ որևէ դու խնդիր ունեք դաշնակցության որևէ պաշտոնյաների պաշտոնավարումից։ Կա կոնկրետ որևէ դժգոհություն, որևէ քննադատություն։ Հանրության որոշ հատվածի մոտ կար այն կարծիքը, որ եթե Նիկոլ Փաշինյանը ազգային ժողովի մոտից դաշնակցության հետ կոալիցիան չխզեր, դաշնակցությունը կշարունակեր սատարել Նիկոլ Փաշինյանին։ Եթե դաշնակցությունը սատարեր Նիկոլ Փաշինյանին, դաշնակցությունը օրենսդրական փոփոխություններով իհայտ հրապարակ չէր իջնի։ Ոչ, սուտ է, անամոթ կեղծիք է։ Հոկտեմբերի 2-ին իր հայտարարությունից առաջ մեր Գերագույն Մայմինը հայտարարություն է տարածել, որ մենք դուրս ենք եկել կոալիցիայից։ Ժամկետայնությունը նայ։ Եվ պարոն Նախաչատյան, դուք ինչ եք Առաջինը մենք ենք դուրս եկել։ Նարեկ Մալյան ասում էր Նարեկ Մալյանի համար ես ոչ պատասխանատվություն չեմ ուզում կա։ Իմպիչմենտի ու զանգը խփել։ Ինչ իմպիչմենտ։ Բա ինքն է նախաձեռնողը, թող ինքը այդ զանգը խփի։ Ինքը պատգամավոր չի։ Հետո եւ մենք ասում ենք 28 падգամավոր կան։ Պարոն Խաչատյան, Այսինքն եթե ինքը падգամավոր չի կարա, բա ինչ կարա։ Կա փողոցում պայքարի։ Դե թող փողոցում պայքարի, արի գնանք տեսնենք երբ է փողոց մարդ բերել։ եւ պարոն Խաչատյան Եվ մինչև այսօր քանի հոգի մարդ է փողոց բերել։ եւ վարչապետը փաստորեն Կառավարվել է, պարոն։ Շատ լավ եւ դրա համար երբ ինքը արմավիր քրեակատարողական հիմնարկում է, ես ցան այցելել եմ։ Բայց դա չի նշանակը, որ ինքը Չեն հավաքվի, պարոն Խաչատյան, մտավախությունը Տեսնենք, մենք միշտ ասում ենք, որ իշխանապողությունը առանց փողոցային ճնշման հնարավոր չէ։ Դու եք Միշտ- որ այդ փողոցային ճնշումը Փողոցային ճնշման գեներատորները միշտ եղել ենք մենք։ հիմա ինչու Շատ լավ հասկացանք, մենք գեներատորները եղել ենք մենք։ Հիմա կան մարդիկ ասում են մենք առաջի ջութակ ենք նվագելու, այդ մեկին մեջ բերում եմ։ Կավ առաջնորդությունը ստվազնելու ենք, շատ լավ ընդունեցինք։ եւ Թող process-ը սկսեն, մենք վերաբերմունք կարտանք։ Անկախության ընտրությունների օրը փաստորեն արդեն հայտնի է։ Ուղիղ 1 տարի է մնացել։ Ես կարծեմ ընտրությունների օրը որոշում է կենտրոնական ընտրական հանձնաժողովը, ոչ թե Ալեն Սիմոնյանը։ Ալեն Սիմոնյանն է։ Այդ հարցը իրան։ պարոն Խաչատյան, Բայց եթե դու կարծեմ ուրիշ հարց ունեիք։ Հա, ես ուզում եի հարցնել, երբ 1 տարին համարում եք, որ բավարար ժամանակ չէ, գուցե Նիկոլ Փաշինյանին իշխանությունից հեռացնելու, թեկուզ այդ փողոցային պայքարին հեռացնելու։ Նայեք, մենք երբեք չենք ասել, որ Նիկոլ Փաշինյանին պաշտոնից հեռացնելու միակ ընդունելի գործիքը ընտրություններն են։ Երբեք չենք ասել։ Մենք ասել ենք բոլոր հնարավոր միջոցները։ Ընտրություններ եւ փողոցային պայքար։ Ճիշտը դրանց համադրումն է։ Չի ստացվում տենց։ Ով ասես տենց։ Այսինքն հնարավոր է առաջիկայում գործընթացներ Հնարավոր է։ Նիկոլ Փաշինյանի հետ ընտրություն Նիկոլ Փաշինյանի հետ ոչ ոք ընտրություն չի լինում, եթե լինում է երկրում ընտրություններ, կուսակցությունը որոշում է մասնակցի թե չէ։ Դա Նիկոլ Փաշինյանի հետ ընտրություններ գնալ չի։ Դա Նիկոլ Փաշինյանի դեմ ընտրությունների գնալն է։ Խաչատյանը շարունակում է ղեկավարել, այս դեպքում արդյոք օբյեկտիվ ընտրություններ պետք է լինեն։ Թափանցիկ ընտրություններ պետք է լինեն, խախտումներ չեն լինի, եթե Եվ որպեսզի խախտումների հավանականությունը ավելի փոքր լինի, ընդդիմությունը խորհրդարանական պետք է ունենա մասնակցություն, ներկայացվածություն ընտրական հանձնաժողովներում։ Կարծում եմ շատերին դա դուր չի գալիս։